Բարև ձեզ, սարգելի հեռուստատեսի տողներ, 168 TV եթերում review-ն է։ Այսօր զրուցելու ենք դիրիժոր Վահե Բեգոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բեգոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Բեգոյան, երեք հանրապետության հրապարակում տեղի ունեցավ անկախության 30-ամյակին նվիրված միջոցառում։ Նիկոլ Փաշինյանը այդ միջոցառման ժամանակ հայտարարեց, թե պատմությունը ցույց է տվել, որ հաղթելու համար պարտադիր չէ, երբեմն նույնիսկ պետք չէ հաղթել ուրիշներին։ Հաղթել նշանակում է հաղթել հուսահատությանը, հաղթել անելանելիությանը, հաղթել ճակատագրին, հաղթել մահվանը։ Պատմությունից նման բանաձև ձեզ հայտնի է, պարոն Բեգոյան, և անգամ այս տրամաբանությամբ, եթե նայենք, արդյոք մենք հաղթել ենք իր նշած այդ հուսահատությանը, անելանելիությանը, մահվանը։ Գիտեք, գրեթե ամեն անգամ, որ մենք հանդիպում ենք, ստիպված ենք լինելու անդրադառնալ նրա հերթական անհեթեթ անբովանդակ ինչ-որ մտքի, իմաստ չի արտահայտում այդ նախադասությունը, հաղթել մահվանը ինչպես, հաղթել հուսահատությանը ինչպես, ինչ է արվում դրա համար, այդ տեսարանը, որ կազմակերպված էր, այդ էժան միջոցառումներով պիտի հաղթենք այդ ամեն ինչին, մահվանը ոնց պիտի հաղթենք, Մահվան հաղթանակ միայն հարությամբ է լինում։ Ինչ է արվում, որ հայ ժողովուրդը ունենա այդ հարությունը, հայոց պետականությունը ունենա այդ հարությունը, որևէ բան արվում է։ Ինչ։ Ես չեմ կարծում, որ այդ անձը, այն անձնա, որ պիտի խոսա հաղթանակներից, եւ թե ինչպիսին են լինում հաղթանակները, նա կարող է խոսել միայն պարտություններից։ Միայն ստորություններից, միայն պարտություններից, միայն դավաճանություններից և միայն կապիտուլյացիայից, կապիտուլյանտը հաղթանակների մասին իրավունք չունի խոսելու, ոչ բարոյական, ոչ որևէ այլ։ Դուք ասում եք, ինչ է արվում, որ հարություն առնենք, նա միջոցառում էր կազմակերպել, գուցե դրանով ազդարարում է հայ ժողովրդի հարությունը։ Հայ ժողովրդի հարությունը ինչով ազդարարում, հայոց պետականության անկախության 30-ամյակ են նշում, որի հետքը չի մնացել այդ անկախության։ Մի ժողովուրդ, որ ինքնուրույն չի կարողանում, մի պետություն, որ չի կարողանում ապահովել իր սահմանների անվտանգությունը, չի կարողանում ապահովել մարզի տարածքում կամ հանրապետական ճանապարհներին երթևեկելը առանց օտարների միջամտության, որքան էլ այդ օտարները դաշնակից լինեն, զինակից լինեն, լինեն կամ չլինեն։ Ինչ անկախություն, որ անկախության մասին, ստարտարավարից հետո մենք երբևէ չենք ունեցել անկախության այս աստիճանի կորուստ, սուբյեկտայնության այս աստիճանի կորուստ։ Սա ընդամենը տարածքա, որտեղ ապրում ան բնակչություն, որ ինչ ես էլ կարող ասել ժողովուրդ, որևէ ժողովուրդ, որը ունի գիտակցություն, ազգ առավել ևս, նման միջոցառումների որքան էլ ճոխ, որքան էլ շքեղ կազմակերպված լինեն, պարզապես չպիտի մասնակցի, չպիտի նայի, չպիտի կերակրվի այդ աղբով, որքան էլ գեղեցիկ փաթեթավորված լինի այդ աղբը։ Երեկ ես միայն լսեցի, նախ չեմ նայել, միայն լսեցի, որ Սարդարապատ են երգում, առավել զավեշտ կա այս իրավիճակում։ Եվ Սարդարապատ երգը, այո, ցույց է տալիս փրկության ճանապարհը, ասում է, երբ չի մնում երկու ճար, խենթերն են գտնում հնար, բայց մեկ այդ խենթերի կարոտ մնացինք, ուր են այդ խենթերը, ուր են այդ խենթերը, բոլորը օսլայած օձիկներով և սպիտակ ձեռնոցներ հագած փորձում են ընդդիմություն խաղալ, սահմանադրական կարգը պահպանել, պետությունը ոչինչ որ չպահպանվի, կարևոր սահմանադրական կարգը պահպանվի, հիմարությունը որևէ չափ կունենա, էլի չափ կունենա, որևէ հիմարություն։ Այսինքն դուք գոյեք նաև ընդդիմությունից։ Իհարկե։ Ինչ պետք է անի ընդդիմությունը։ Որևէ բան, որևէ բան, գործողություն, այդ գործողություն, ոչ թե ելույթ, ոչ թե ճար, ոչ թե կոչ, ոչ թե տեքստ, այլ գործողություն, 3.5 տարի կամ 1 գործող անձ միայն, մի խելագար, որը սարքում է այս ամբողջ պատմությունը, հասցնում է երկիրը պատերազմի, մտցնում է պատերազմի մեջ, այդ ցաղ ընթացքում մեկը գործող անձ միայն ինքն է,
Եվ մնացյալ որևէ մեկը որևէ գործողություն չի անում։ Փորձեց շարժ։ Եմ ուղղակի մեկ խելագարի թատրոնում ենք ապրում։ Մեկ խելագարի թատրոնում։ Պատերազմից հետո հայրենիքի փրկության շարժումը ձեր։ Ինչ արեց հայրենիքի փրկության շարժումը։ Դուրս չեկան մարդիկ փողոց, ասում են։ Այսին ում է, դա չի ընդհանրում, որ մարդիկ պիտի անեն փողոց դուրս գալով։ Ահա օքեյ, դուրս չեկավ հետո։ Ասենք մենք ունենք ազգականներ, որոնք ի վիճակի չեն ինքնուրույն որոշում կայացնելու։ Է լավ, ինչ պիտի թողնեն գնան իրենց իրենց նետեն, ինչ որ բարձր տեղից։ Հիմա այս ժողովուրդը այդպեսին է, սուիցիդի է գնում, չի հասկանում, անգիտակից է, անկիրթ է, հոգնած է, դեպրեսիայի մեջ է, չգիտես ինչի մեջ է, լավ չի գիտակցում, ու գնում է սուիցիդի, ինչ է պետք անել։ Պատմության մեջ այդպիսի կերպարներ կան չէ, որոնք ի վերջո նման ճակատագրական պահերի կարողացել են շուտ տալ ճակատագրի անիվը, Աթաթուրքից սկսած մինչև գեներալ Ֆրանկո, որ պետություն փրկեց, անխուսափելի կործանումներից պետություն փրկեցին, կայսրություններ փրկեցին, է լավ, ելույթ կարող եմ ասել ես քաղաքական գործիչ չեմ, եւ անկեղծ կուզեի, որ ելույթ ասելու առիթել չունեն այս, զբաղվեի միայն իմ գործով, բայց մնացած բոլորը պիտի գործողությունների դիմեն, այլևս ելույթների ժամանակ ժողովրդին ապավինելու, օքեյ, ժողովուրդը դուրս չի գալի, եւ հաշտենք, ասում դե լավ, դե որ դուրս չեն գալիս, դուրս չեն գալիս, օքեյ, ասում են ժողովրդավար երկիր ենք եւ պետք է դա ժողովրդավարության այդ որևէ առնչություն չունեցող բան է, ճակատագրական պահերին ժողովուրդը ի վիճակի չի լուրջ որոշումներ կայացնելու, առաջնորդներն են, որ որոշումներ են կայացնում, իրենք էլ են համամիտ, որ 3 միլիոն վարչապետ կա այս երկրում, բայց կա մի հոգի, կա մի հոգի, կա այդ մի խելագարը, եւ բոլորին թելադրում է օրակարգ, բոլորին ներքաշում է իր օրակարգի մեջ, եւ որևէ մեկը չի, ամբողջ խնդիրը հենց դրա մեջ, երբ որ դու սկսում ես խաղալ այդ խաղը, մտնում ես այդ խաղի կանոնների մեջ, վերջ, խնդիրը նա է, որ դու չես խաղում այդ խաղը, որ դու չես մտնում այդ օրակարգի մեջ, եւ վերջ։ Այսինքն ընդդիմությունը խաղում է Նիկոլ Փաշինյանի կանոններով հիմա։ Դե փաստոր է։ Էլ խաղալը ո՞նց է լինում։ Օքեյ, Նիկոլ Փաշինյանը ընդունում է, որ ընդդիմությունը իրենք են խաղում են ընդդիմությունը, որը պատկերացնում է Նիկոլ Փաշինյանը, բայց ոչ թե այն ընդդիմությունը, որը այս ժողովուրդը պիտի ունենար, կամ այս պետությունը պիտի ունենար փրկվելու համար։ Անձամբ դուք ինչու եք ընդդիմության օգտին քվեարկել, օրինակ այս որտեղ ում օգտին քվեարկեի։ Ես այն մարդկանցից չէի, որ պիտի տանը նստեր եւ ընտրության չգնար, որտեւ այդ ժամանակ ես ավելի կնպաստեի ներկայ իշխանությունների վերարտադրվելու։ Ակնկալիքը ձեր ո՞րն էր, որ ինչ պետք է անեն։ Բարձ չէր, որ գնալու են խորհրդարան եւ փորձեն ժողովրդավարական։ Ես մենք չէ, այնուամենայնիվ հույս ունենք, որ մեր ժողովուրդը այս ժողովուրդը չէ։ Այնուամենայնիվ մենք դրա հույսը ունենք, ակնկալիքը ունենք, եւ ես մինչեւ ընտրությունները բոլոր ցույցերի ամեն ինչի ակտիվ մասնակից եմ եղել։ Իսկ հիմա ես անգամ ազգային ժողովի նիստերը չեմ նայում, տհաճ է, անհետաքրքիր է, անկարևոր է, որտեղ այդտեղ ոչինչ չի որոշվում, այդտեղ ոչինչ չի որոշվում եւ չի կարող որոշվել։ Պարոն Բեգյան, վերադառնալով 3-վա տոնակատարությանը, 168 ժամի տեղեկություններով 3-վա տոնակատարության ժամանակ այդ լուսային շոուն լիարժեք ապահովելու համար հատուկ դրոններ էին պատվիրել Ռուսաստանից։ Մեր աղբյուրների փոխանցմամբ այդ դրոնները բավական թանկ հաճույք են, դրանց 10 րոպեի վարձակալությունն արժե 110,000 դոլար։ Բացի այդ, Ռուսաստանի ժամանել է նաև այդ դրոնները գործարկող անձնակազմ, որոնց հյուրանոցյան եւ այլ ծախսեր, ըստ մեր աղբյուրի, նույնպես հոգացել է պատվիրատուն։ Իդեպ իշխանությունները խնամքով թաքցնում են առհասարակ միջոցառման ծախսերը հովանավորներին, ըստ ձեզ դա ինչով է պայմանավորված, եւ ընդունելի է, որ երկրում ստեղծված իրավիճակում նման ծախսերով տոնակատարություն են կազմակերպում։ Գիտեք, այդ հարցերը որոնց պատասխաններն ակնհայտ են։ Իհարկե, այդ դրոնների գումարը պիտի ուղղորդվեր անհամատ ավելի կարևոր տեղ։ Ես թողների իմ ընկերը, ես խոսելու եմ իմ ընկերոջ մասին, ով Հադրութում Վաշտից միակն է, որ ողջ է մնացել, կորցրել է աչքը, մատը, ամբողջ մարմինը բեկորների մեջ է, եւ հիմա ստիպված է ապացուցելու, որ ինքը զին հաշմանդամ է, ոչ թե քաղաքացիական հաշմանդամ։
տանել բերելով այդ իրավիճակում այդ մարդուն տանել բերելով եւ չեր ունենա աչքի այդ պրոթեզը եթե իրեն բուժող բժիշկը ամերիկայից հովանավորներ չճարեր որտեւ սոց փաթեթը քաղաքացիական որ նա ուներ չեր փակում դա այս իրավիճակում երբ որ մենք ունենք նման հաշմանդամություն ունեցող պրոթեզավորման խնդիր ունեցող եւ լեցուն մարդիկ երբ որ պետությունը դադարեցրել է նույնիսկ դադարեցնելու է մոտ ժամանակները սոց փաթեթի շրջանակներում բուժօգնությունը այդ թվում նաև հիվանդ երեխեքի ինչ դրոներով շոու խրախճանք ժանդախտի ժամանակ շատերը հիացած են ասում են որ բավականին զուսպ էր կազմակերպված շատերը օրվա իշխանություններով են հիացած ինձ չի հետաքրքրում բովանդակությունը այդ համերգի հասկանու եք համերգը որին մասնակցել են իմ կոլեգաները եւ մասնակցել են որովհետեւ շատերը ընտանիք են պահում չէին կարող ուղղակի դեմարշանել եւ դեմ դուրս չգալ ես չեմ քննարկում իրենց կատարած աշխատանքի որակը դա ինձ չի հետաքրքրում ամբողջ խնդիրն է դա որ ես չեմ մտնում այդ օրակարգի մեջ ես չեմ գնում համերգի հետո քննարկելու համար համերգը լավն էր թե վատեր ես ինչ լավ երկեց թե վատ երկեց ինձ համերգը չի հետաքրքրում այդ համերգը չպիտի լիներ Հայաստանի անկախությունից մնացել է այն, ինչի վրա կարելի է հոգեհանգիստ անել։ Երեք մարաթոնում կատարվել է հանրապետական մաղթանք, մեր պետության համար այդ աղոթքը։ Իսկ հրապարակում ավելի adekvat կլիներ կատարելու հոգեհանգստյան արարողություն մեր պետականության վրա։ Արցախյան 44-օրյա պատերազմի զոհերի հարազատներ այս օրերին տարբեր բողոքի ակցիաներ էին կազմակերպում, պահանջում եկներ, որ չեղարկվեն միջոցառումները, բայց դրանք տեղի ունեցան ի վերջո։ Իդեպ Փաշինյանը հայտարարում էր, որ դա զոհերի հիշատակին է ուղված նաև։ Ովքեր էին միջոցառման իրական շահառուները ձեր կարծիքով, հաշվի առնելով, որ նաև հրապարակն էր սակավամարտ եւ որ հիմնականում օտարերկրացիներ էին այնտեղ։ Իրանի, Հնդկաստանի քաղաքացիներ։ Իրանց համար էլ արել էին։ Եվ մնացալ բոլոր ռուսերեն լավ խոսքա զիվակա։ Այդ որ ուղակի թամաշա անողների, որոնց պետք է այդ տեսարաններով կերակրել, շեղել անհամատ ավելի լուրջ օրակարգերից, որոնք այսօր տեղի են ունենում, այդպիսի տեսարաններով, ծախսերով եւ այլն ապահովել այդ հացն ու չնայած հացն էլ արդեն չեն կարող ապահովել, մնացել է միայն տեսարանները, դա մա տեսարանները գոնե հնարավորինս պիտի տենց տեսարժան մեծ ինչ-որ բաներ լինեն, լրջագույն օրակարգեր, որ այսօր տեղի ունեն, դրանից ցրելու համար ժողովրդի ուշադրությունը, massաների ուշադրությունը, ժողովրդ բառը այլևս չեմ կիրառել։ Գալով այդ լուրջ օրակարգերին, փաստացի հայ-իրանական միջպետական ճանապարհի Գորիս Կապան հատվածում Ադրբեջանը վերահսկողություն է սահմանել։ Այս իրավիճակում մեր հանրության արձագանքը դուք ինչպես եք գնահատում, adekvat է ստեղծված իրավիճակին։ Adekvat չի ոչ մի բան։ Adekvat չի ոչ մի բան, նոյեմբերի 9-ից հետո այս երկիրը adekvat չի։ Այս երկրում ապրող բնակչությունը adekvat չի։ Մեր իրականությունը adekvat չի։ Ցանկացած մտածող մարդ իրեն զգում է աբսուրդի թատրոնում հայտնված, աբսուրդի մեջ, անհավանական, աներևակայելի աբսուրդի մեջ։ Adekvat չի, որ այս իշխանությունը վերարտադրվում է։ Adekvat չի ամեն ինչ։ Adekvat չի ինքը ժողովուրդը։ Այդ վիրավիճակում անցանելի կլինի, անցանելի չի լինի, վարորդների կձերբակալեն, կտանեն, չեն տանի։ Ինչ։ Ինչ։ Մտավորականությունը ինչ անելիք ունի այս իրավիճակում։ Թե կոմֆորտն ավելի կարևոր է իրենց, քան հայրենիքի փրկություն։ Պետք է հասկանանք, ովքեր են այդ մտավորականությունը։ Ամեն արվեստով զբաղվող մարդ մտավորական չի ինքնաբերաբար, ցավոք սրտի։ Մտավորականությունը առաջին հերթին մտավորական լինելու հանգամանքին պետք է համապատասխանի։ Պիտի մտնի այդ բերրի տակ, պիտի վերցնի այդ լուծը։ Այդ լուծը պիտի վերցնի ու տանի։ Դրա համար շատ-շատ բաներ են պետք, շատ-շատ բաներ են պետք։ Այն մեծերի խոսքն ապակ ասում էլի, որոնք այլևս կորցնելու ոչ մի բան չունեն, վախենալու ոչ մի բան չունեն, ենթադրվում է, որ գոնե այդպիսին պիտի լինեին, ասելու, բարձրաձայնելու, համառորեն, թող 10 հոգի իրենց հետևից գային, բայց գային,
իրենք լինեին, ներկա լինեին, չկան, չկան։ Դուք ինձ հարցրեցիք անցած հարցազրույցին, թե ով այն մտավորական, որից ես հիասթափվել եմ, որը իմ համար հեղինակություն ա եղել։ Հենրիկ Հովանիսյանը երեք նստած այդ անկախության տոնի կապակցությամբ շքանշանների ու բանի հանձնման։ Դեն այս սկզբանը պաշտպանում է։ Ինչ սրտով, լավ պատերազմից հետո էլ չփոխվեց այդ մարդը։ Էլ ինչ պիտի լինի։ Էլ ինչ պիտի լինի, որ այդ մեծությունը, իսկ նա իմ համար իսկապես մեծություն ա եղել, որ այդ մեծությունը անդրադառնա այսօրվա իրավիճակին, խոսք ասի։ Ավաղ, հայտնվել ենք անելանելի վիճակում, այսինքն անելանելի վիճակներ չեն լինում։ Ռուսական այդ նշանավոր խոսքը կա, չի ասում, եթե ձեզ կերել են, դուք միևնույն է ունեք երկու ելք, անգամ եթե ձեզ կերել են։ Չէ, ելք կա, բայց դա գործարկողներ են պետք, պետք են մարդիկ, ովքեր դիմեն գործողությունների, ովքեր պատրաստ կլինեն դիմելու գործողությունների, անկախ ամեն ինչից, անկախ ամեն ինչից։ Իսկ օրվա իշխանությունները, հատկապես նախկին իշխանություններին, ուղղակի փայլուն դաս են տալիս, թե ինչպես ա պետք իշխանություն պահել, ամենա վերջին ցինիզմով անգամ, ինչպես ա պետք իշխանություն պահել, որ նայում, թե ովքեր են նստած ազգային ժողովում, ուղղակի զավեշտ ա, զավեշտ։ Որոշ լակոտներ, բարի այ հենց այդ ուղիղ իմաստով, որոնք մինչև այդ չակերտավոր հեղափոխությունը զբաղված էին մանր լակոտություն անելով, բայց ստաբիլ, անընդհատ, non-stop, non-stop, եւ այնքան մինչև հասան ընդեղ նստեցին, բայց դրանից խո իրենց բնույթը չի փոխվելու, լակոտել մնալու են, ինչ շոր ուզում ես հագցրու, ուզես փողկապով, թե առանց փողկապի, պատգամավորի աթոռին նստած, թե խոտերի վրա, մեծ տարիքով, թե փոքր, եթե բովանդակությամբ լակոտ են, իսկ նրանք բովանդակությամբ լակոտ են, արժե համակարգով լակոտ են։ Նրանք հիմա իշխանություն։ Այո, այո, ամբողջ իշխանություն։ Որն է ելքը, պարոն Բեգոյան։ Ելքը գործողությունների դիմելն է, այն խենթեր, խենթ, խենթ, որը կգտնի հնար, այդ խենթերի վախտն ա, խենթերի ժամանակն ա, այլապես մենք, ես միշտ ասում եմ, անհամատ ավելի նախընտրելի կլներ ես իրավիճակում լինել ինչ-որ երկրի կազմի մեջ որոշակի սուբյեկտայնությամբ, քան թե հիմիկվա սուբյեկտայնության իսպառ բացակայումը, ինչ-որ պայմանական տարածք, որը ոչ մի բան։ Պատրաստում ենք տարածաշրջանային խաղաղության դարաշրջանի մեկնարկին։ Ով ով ա պատրաստ։ Նիկոլ Փաշինյանը դրական ազդակներ է ստանում։ Ինքը կարող ա պատրաստվում նաև տիեզերք թռնելու։ Ումից այդ դրական ազդակները ստանում, Ալիևից, որ ասում ա Երևանն էլ ա մերը, Սևանն էլ Գյոքչայա։ Էրդողանից ստանում են։ Այսինքն Ալիևը հաշվի չի նստում նույնիսկ սովետական Հայաստանի քարտեզի հետ, նույնիսկ դրա հետ հաշվի չի նստում, խոսում ա իր հավակնությունների մասին, սա այստեղ խաղաղություն ա խաղում։ Է, բան, ռուսները ասում են սամադուր, ինքնաբութ, ինքը իրան խաղաղություն ա խաղում, է թո խաղա, է խաղում ա, հետո ասում ինքը իրան կարա տիեզերք էլ թռնի, որոշի, որ ինքը տիեզերք ա թռնելու, թող թռնի, ցանկալի ա առանց սկաֆանդրի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ 168 TV-ի եթերում Previewner, հետևեք մեր հետագա թողարկումներին։